Ամանորին ինչ ասեք, որ չի կարող պատահել։ Բոլորը վերադառնում են իրենց տները։ Մի հատ ինձ կբացատրես, այստեղ ինչա կատարվում։ Մեկը որոշում է խմել։ Մեկը իր աշխատանքին է։ Իդիրագանդերի դասասերի մեջ է դնել։ Մեկի տանը ջրի խողովակն է վթարվում։ Ես ասում եմ ջուրը թափվում է, ինքնից հարցնում է ինչ օրը, ամսի քանիսն է։ Իսկ համատիրության աշխատակցին ոչինչ չի մնում, քան շնորհավորել բնակիչներին։ Վերպիսի 18-ն գոդըմ, ժլայում սեմ շաստը։ Համատիրություն ուծա, բայց որ իննը մեկ ինչ։ Նախատոնական խառնաշփոթ Ֆորտունայից մարզայինի տոնական եթերում։ Ով է ներքևի Վարշա Մարշալովիչ Պարսամյանը, վերևի նկարիչ Մկրտիչը և ինչ կապ ունի կողքի դերասան Գուսանը։ Էլի սանտեխնիկ կարող է պատահել հեռուստապատում, պրեմիերա հատուկ Ամանորի համար միայն Ֆորտունայի եթերում։ Էլի